Սիրելիներ, փառք Աստծուն, այսօրվա հիանալի օրվա համար։ Մենք գիտենք, որ այսօր հունվարի 1-ն է ու տարին նոր կսկսվի։ Փառք Աստծուն ամեն ինչի համար։ Քանի որ շատ տեսանյութեր տեղադրեցի ու շատ հաճախ խոսացի այն մասին, որ իրականում նոր տարին քրիստոնեական տոն չէ։ Հիսուսը չի ծնվել հունվարի 6-ին։ Մեզի կմնա կարևոր հարցերի շուրջ խոսալ։ Սիրելիներ, շատ կուզենայի, որպեսզի այս տարին ես աղոթեի ու օրհնեի բոլորիդ Հիսուսի զորավոր անունով։ Թող Տիրոջս հոգին իջնի իմ վրես ու ես աղոթեմ Աստծո սուրբ կամքի պես ու օրհնեմ բոլոր բոլորիս, որպեսզի Աստծո կամքը իրականանա մեր բոլոր բոլորիս կյանքերում։ Ինքան լավ է, այսօր մարդ չկա փողոցի մեջ, էй։ Ես եմ, իմ աղջիկս է, մեկ է քանի հոգի երևի։ Այսպես ազատ, հանգիստ, քաղաքը հանգստացած է այդ կրոնավորության ոգու ճնշման տակ տանող բեռերից, որ նույնիսկ վտար էր եղել, տեսա նոր տարվա հետ կապված, որ գնացել էին գնումների ու ավտովտարի էին ենթարկվել։ Այսօր ինչ որ քաղաք արդեն հանգիստ շունչ կքաշե ու կուզենա, որ այսօր մեր քաղաքի փողոցներով շրջելով աղոթեի, օրհնեի թե մեր քաղաքը, թե ձեր բնակավայրերը, քաղաքները, գյուղերը ու խնդրեի, որպեսզի Տիրոջ կամքը կատարվի մեր բոլորիս կյանքերում։ Հալելույա, Տերս, փառք քեզ, Հիսուսս, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ։ Շնորհակալ ենք այսօրվա հիանալի օրվա համար։ Շնորհակալ ենք, մեր սիրելի Հայր, որ ամեն ժամանակ մեզ հետ ես, մեզ պահում ու պահպանում ես քո սուրբ ու հզոր ներկայությանդ մեջ։ Կխնդրեմ ու կաղաչեմ, որպեսզի դու ներես մեր բազում գիտակից ու անգիտակից մեղքերի ու սխալների համար, Տերս։ Ու կխնդրեմ քեզանից, որպեսզի դու աղոթես իմ միջից ու օրհնես ամբողջ մարդկությանը։ Տերս, կխնդրեմ ու կաղաչեմ, որպեսզի բացես մեր բոլորիս մտքի, սրտի, հոգու աչքերը, որպեսզի բոլոր հարցերին նայենք քո աչքերովդ, Տերս։ Ապրենք քո օրենքներիդ, կանոններիդ համաձայն։ Լինենք քեզ պիտանի ու արժանի զավակներ։ Սիրենք քո կամքդ կատարել։ Փափագենք քո խոսքիդ ճշմարտությանը ու քայլենք հնազանդության մեջ։ Մենք քո կարիքդ ունենք։ Մենք քո օգնությանդ կարիքն ունենք։ Մենք քո սիրուդ կարիքն ունենք։ Մենք քո ներմանդ կարիքն ունենք։ Մենք բժշկության կարիք ունենք։ Մենք ազատագրման կարիք ունենք։ Մենք սրբվելու ու մաքրվելու կարիքն ունենք, Տեր ջան։ Փառք, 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 փառք քեզ, Տերս։ Այցելիր ամեն մեկին հիմա, Տերս, լինեն քնած, լինեն արթուն, ու քո կամքդ հայտնիր ամեն մեկին, Տերս։ Մեր քայլերը ուղղե քո ճանապարհներիդ մեջ, քո ճշմարիտ խոսքիդ մեջ։ Դարձրու ամեն մեկիս հզոր անոթ քո փառքիդ համար։ Օգտագործիր ամեն օր մեզ նորովի։ Մոտեցրու մեզ քեզ, Տերս։ Սրբե ամեն տեսակի մեղքերից, որոնցով որ մենք մինչև այսօր կապված ենք ու չենք կարող ազատագրվել։ Որովհետև քո շնորհովդ կարող ենք մենք փրկվել, քո շնորհովդ կարող ենք ազատագրվել, քո շնորհովդ կարող ենք մաքրվել ու սրբվել, Տերս։ Այցելիր մեզ ամեն մեկիս, Հիսուսս։ Քո սուրբ կամքը թող կատարվի մեր կյանքերում։ Փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ։ Փառք քեզ, ես կօրհնեմ ամբողջ Գյումրիս ու կխնդրեմ, որպեսզի դուրս բերես այն մարդկանց, որոնք անկեղծորեն փափագում են քեզ, Փնտրում են միակ ճշմարիտ եկեղեցին։ Ուզում են կատարել քո կամքը, փափագում են լսել իրենց մեղքերի ու սխալների համար ու դարձի գալ ու մոտենալ քեզ։ Տերս, դու ողորմած Աստված ես, դու փառքերի ես արժանի։ Դու լույսն ես մեր կյանքերի, դու ուրախությունն ես մեր սրտի, դու մեր բաժինն ես։ Օգնիր, որպեսզի քո խոսքիդ համեմատ, Տերս, շատերը մկրտվեն։ Քո խոսքիդ համեմատ շատերը բժշկվեն ու ազատագրվեն։ Քո խոսքիդ համեմատ մեկտեղ հավաքվելը չթողնենք։ Քո խոսքիդ համեմատ քո խոսքը տարածենք ամբողջ ազգերին։ Տուր մեզ սուրբ սիրտ, Տերս, ու սուրբ սեր, որպեսզի մեկս մյուսի սիրենք սուրբ սիրով, Տերս, մենք դրա պակասը շատ ունենք։ Ես փափագում եմ, որպեսզի ես սիրեմ քո ժողովրդիդ սուրբ սիրով, այն սիրով, որը երբ որ կանգառում կանգնած ասեցիր ինձ, ես սիրում եմ քեզ սուրբ սիրով, Տերս։ Ես փափագում եմ, որպեսզի ճանաչեմ քո սուրբ սերը ու այն տարածեմ ամենուր։ Փառք քեզ, Տեր ջան, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ։ Փառքերի ես արժանի, Տերս։ Փառքերի ես արժանի, Տերս, փառքերի ես արժանի, Տերս, փառքերի ես արժանի, Հիսուսս։ Տեր, կխնդրեմ քեզանից կույրերի աչքերը բաց, որպեսզի տեսնեն քո լույսդ։ Խուլերի ականջները բաց, որպեսզի լսեն քո ձայնդ։ Կաղերի ոտքերը զորացրու, որպեսզի չկաղան քո խոսքիդ մեջ, այլ քայլեն քո խոսքիդ մեջ։ Փրկվողների թիվը ավելացրու, Տերս։ Մեզ մոտեցրու, ճանաչեցրու այն մարդկանց, որոնք հոժարությամբ պատրաստ են քո խոսքդ լսել ու ընդունել։ Օգնիր, որ ժամանակը ծախու առնենք, որովհետև օրերը չար են, Տերս։ Կաղոթեմ մեր բոլորիս երեխաների համար, որպեսզի ամեն մեկի մեջ հոժար սիրտ դնես, որպեսզի փափագեն քո խոսքիդ։ Փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ։ Փառք քեզ, Հիսուսս, փառք քեզ։ Կենդանի իմ արքա, փառքերի ես արժանի։ Դու լույսն ես իմ կյանքիս, Տերս։ Փառք քեզ։ Փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ, Տերս, փառք քեզ։ Հալելույա, Տերս, փառք քեզ։ Օ, հալելույա, հալելույա, փառք, փառք, հալելույա։ Օ, հալելույա, փառք, փառք, հալելույա։ Օ, հալելույա, փառք, փառք, հալելույա։ Օ, հալելույա, փառք, փառք, հալելույա։ Մաքրիր մեզ, Տերս։ Մաքրիր ու սրբիր մեզ, Հայրս։ Քո զորությունը թաքցրու մեզ, Տերս, քո զորությունը թաքցրու մեզ, Հայրս։ Թող քանդվի Հիսուսի անունով սատանայի բոլոր ծրագրեր ամեն մեկիս կյանքից, ամեն մեկիս ընտանիքից։ Ու թող քո կամքդ կատարվի մեր ընտանիքում, մեր կյանքերում։ Կաղոթեմ բոլոր ազգերի, ցեղերի, լեզուների ու ժողովուրդների համար, որպեսզի ամեն մի եկեղեցի, ամեն մի ընտանիք, ամեն մի ղեկավար, ամեն մի աստղ ծնկի գա քո առաջ եւ ճանաչեն քեզ, Տերս, միակ ճշմարիտ Աստծուդ։ եւ ապրեն քո խոսքիդ, քո շնորհքիդ համաձայն, Տերս։ Փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ։ Փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ։ Փառք, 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 փառք քեզ։ Հալելույա, Տերս։ Հալելույա, Հիսուսս։ Դու մեծ ես, դու հզոր ես, դու զորավոր ես, դու փառքերի ես արժանի, դու պատվի ես արժանի։ Օրհնյալ ես, իմ Հիսուս։ Փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ։ Փառք քեզ, փառք քեզ, փառք քեզ։ Փառք, փառք, փառք քեզ։ Ամեն։ Հայր մեր, որ երկնքումն ես, սուրբ լինի քո անունը, քո թագավորությունը թող գա, քո կամքը լինի երկրի վրա, ինչպես որ երկնքումն է։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր։ Ներիր մեր մեղքերը, ինչպես մենք էլ կներենք մեզ պարտականներին։ Եւ մի տար մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, որովհետեւ քոնն է թագավորությունը եւ զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Սիրելիներ, եղեք օրհնված Հիսուսի զորավոր անունով ու թող որ մեր տարվա ամեն մի օրը մեր կյանքի մեջ դառնա նոր վերելքի, նոր օրհնությունների, նոր ապաշխարության, նոր սրբության, նոր կատարելության, նոր ուրախության ու Աստծուն ամեն օր ավելի ու ավելի մոտենալու սկիզբ։